Առաջին հարցը 10 գործակալությունից Նարեկ Գալստյանն է տալիս։ Պարոն վարչապետ, ինչպես հայտարարել է Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, դեկտեմբերի 15-ին Բրյուսելում կայանալիք արևելյան գործընկերության նիստի շրջանակում պատրաստվում եք հանդիպել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Ինչու են Երևանն ու Բաքուն որոշել օգտագործել հենց այդ հարթակը, որը դուրս է ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակից։ Շնորհակալ եմ։ Նախ ասեմ, որ ես դեռևս ամռանը մի քանի անգամ հայտարարել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է բարձր եւ բարձրագույն մակարդակներում ունենալ հանդիպումներ, բանակցություններ Ադրբեջանի հետ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ֆորմատով եւ ինչպես գիտեք, արտաքին գործերի նախարարները այդ ֆորմատում արդեն հանդիպումներ ունեցել են եւ մենք ակնկալում ենք եւ սպասում ենք, որ նաեւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունը կազմակերպի այդպիսի հանդիպում, մենք արդեն նախապես դրա մասին հայտարարել ենք, մեր պատրաստակամությունն ենք արտահայտել։ Հաջորդը դեկտեմբերի 15-ի հանդիպումը ըստ էության նույնպես նորություն չէ, որովհետև Եվրախորհրդի եւ Եվրոպական միության ներողություն նախագահ Շարլ Միշելը դեռևս ամռանը տարածաշրջան կատարած իր այցի շրջանակներում ինքը այդպիսի գաղափար էր առաջ քաշել, ասել էր, որ արևելյան գործընկերության գագաթաժողովն է տեղի ունենալու դեկտեմբերի 15-ին եւ ինքը այդպիսի գաղափար առաջադրեց, որ կազմակերպի հանդիպում իմ եւ Ադրբեջանի նախագահի միջև։ Ես այդ գաղափարը չեմ մերժել, ընդունել եմ, ասել եմ, որ երբ որ դեկտեմբերը կմոտենա, արդեն ավելի կկոնկրետացնենք եւ արդեն հայտնի հանգամանքներում ինքը զանգ է ունեցել եւ ինձ հետ եւ Ադրբեջանի նախագահի հետ եւ մենք երկուստեք հաստատել ենք մասնակցությունը եւ արևելյան գործընկերության գագաթնաժողովին եւ համապատասխանաբար գագաթնաժողովի շրջանակներում նաեւ պատրաստակամություն ենք հայտնել հանդիպել, ընդհանրապես պիտի ասեմ, որ մեր ընկալումը այն է, որ եւ նաեւ ընդհանուր իրադրությունից է բխում, որ կարծում եմ, որ Հայաստանի եւ Ադրբեջանի ներկայացուցիչների շփումները պետք է լինեն ավելի հաճախ, որպեսզի մենք կարողանանք իրադրությունները կարգավորել, լուծումներ գտնել եւ փորձել խուսափել ճգնաժամերից։ Երկրորդ հարցը Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գրիգորյանն է ուղարկել։ Պարոն վարչապետ, Բրյուսելում դեկտեմբերի 15-ին նախատեսվում է ձեր եւ Ադրբեջանի նախագահի հանդիպումը, ինչպիսի ակնկալիքներ կան այդ հանդիպումից Արցախյան հիմնախնդրի խաղաղ բանակցային գործընթացի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առկա խնդիրների կարգավորման մասով գերիների վերադարձի հարցի քննարկում նախատեսվում է, թե ոչ, ինչ կարող ենք սպասել։ Գիտեք, կարևոր նրբությունը հետեւյալն է, որ մենք այնուամենայնիվ կփորձենք տարբեր ֆորմատներում քննարկվող օրակարգերը չխառնել մեկը մյուսին եւ կարծում եմ, որ այո, Բրյուսելում քննարկվող հարցերից մեկը կլինեն հումանիտար հարցերը, այդ թվում գերիների հետ կապված հարցերը եւ ընդհանուր Եվրամիության արևելյան գործընկերության շրջանակներում մեր հարաբերությունների եւ փոխհարաբերությունների հարցերը կքննարկվեն եւ նաեւ ընդհանուր կոնտեքստային քննարկում կլինի։ Ես չեմ կարծում, թե ճիշտ է ձևավորել ակնկալիք ամեն կոնկրետ հանդիպումից կամ նեգատիվ կամ պոզիտիվ ինչ որ այդպիսի արագ արդյունքների ակնկալություն պետք չի ձևավորել։ Խնդիրն այն է, որ այո կա իրավիճակ, կա մեր տարածաշրջանում լարվածություն եւ այդ լարվածությունը հաղթահարելու համար այո մենք պետք է բանակցենք, մենք պետք է օգտագործենք բանակցությունների հնարավորությունները, բայց ելի եմ ասում շատ կարեւոր է, որ Հայաստանի ներսում հատկապես եւ դրսում չստեղծվեն այդ բանակցությունների շուրջ գերագնահատված դրական կամ գերագնահատված լուծումներ կամ դրա շուրջ փորձ արվի ապոկալիպտիկ տրամադրություններ ստեղծել, կարծում եմ, որ սա շատ կարևոր սկզբունք է։ Մենք օգտագործելու ենք այո հարթակները, դուք տեղյակ եք, որ
այս շաբաթ նոյեմբերի 26-ին նաև Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ Սոչիում է տեղի ունենալու հանդիպում եւ այդ հանդիպումն էլ իմիջայլոց այսօր հայտարարվում է, բայց այդ հանդիպման շուրջ խոսակցությունները 3 չեն սկսվել, դրանք ավելի վաղ սկսված խոսակցություններ են եւ ես կարծում եմ, որ այսպիսի հանդիպումների պայմանավորվածությունների մասին լուրերը պետքա դրական արձագանք գտնեն, մանավանդ որ ես կարող եմ ասել, որ տեսեք նույն Եվրամիության խորհրդի նախագահի հետ այս հեռախոսազրույցների ընթացքում զուգահեռ ըստ էության համապատրաստի եւս մի նախաձեռնություն ի հայտ եկավ խոսքը պաշտպանության նախարարների միջև հաղորդակցության ուղիղ կապ ստեղծելու մասին է, որի նպատակը միջադեպերի կանխարգելման փորձ անելն է։ Իհարկե ինչքանով դա արդյունավետ կլինի ժամանակը ցույց կտա, բայց փաստը ինքնին շատ կարևոր պիտի համարել եւ ես նաև կարծում եմ, որ ես ինքս համաձայնություն եմ տվել այդպիսի կապի ստեղծմանը եւ պետք է հուսալ, որ այդ կապը կնպաստի տարածաշրջանում կայունության հաստատմանը։ ՌԻԱ Նովոստի Բաղդասարյանի հարցը։ Կա արդյոք վերջնական որոշում Բրյուսելում Իլհամ Ալիևի հանդիպման հետ կապված։ Հնարավոր է արդյոք եռակողմ հանդիպում Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների մասնակցությամբ։ Ու արդեն ասի երկու դեպքում էլ այո կա վերջնական պայմանավորվածություն։ Մենք հանդիպում ունենալու ենք եւ Սոչիում նոյեմբերի 26-ին եւ դեկտեմբերի 15-ին Բրյուսելում։ Թիվ 1 AM լրատվական կայք նշված չէ լրագրողի անուն։ Այսօր հայտնի դարձավ Բրյուսելյան հանդիպումից առաջ նախատեսվող եռակողմ հանդիպման մասին։ Ինչ օրակարգով է այն կայանալու, կարծում եմ այս հարցին եւս պատասխանեցիք։ Դե գիտեք, այստեղ պետք է արձանագրել հետեւյալը, որ մենք նաև Սոչիում քննարկման օրակարգի վերաբերյալ էլ պիտի արձանագրենք, որ ունենք որոշակի օրակարգ, որոշակի պատկերացում, որը նաև Բրյուսելում էլ ենթադրում եմ կունենա նաև որոշակի կոնտեքստային քննարկում։ Տեսեք, շատ խոսվում է դեմարկացիա եւ դելիմիտացիայի մասին։ Եվ շատ խոսվում է, վերջին շրջանում իմիջայլոց անդադ հարց է բարձրացվում, թե ինչ փաստաթուղթ է դրված սեղանին դեմարկացիա եւ դելիմիտացիայի մասին։ Փորձ է արվում ներկայացնել, թե դա Հայաստանի շահերին հակասում է, Հայաստանի շահերին հակառակ է եւ այլն։ Դեմարկացիա եւ դելիմիտացիայի հետ կապված պայմանավորվածությունը, որը կլինի թե չի լինի դա կերևա առաջիկայում, դա հենց այն մասին է, որ մենք փորձենք սկսել դեմարկացիայի եւ դելիմիտացիայի աշխատանքները։ Հենց ամբողջ գլուխ ունենք հարցերի այդ մասին։ Հա, լավ, դե հերթը դրա այդ ժամանակ կանրազատի։ Շատ լավ։ Հանրային հեռուստաընկերությունից Անուշ Մուրադյանն է հարցնում։ Դեկտեմբերի 15-ին Բրյուսելում նախանշված է ձեր եւ Ադրբեջանի նախագահի հանդիպումը։ Նոյեմբերի 16-ի ռազմական գործողություններից հետո պաշտոնական Բաքուն շարունակում է ագրեսիվ ռետորաբանությունը միջանցքային տրամաբանության շրջանակում։ Տարբեր աղբյուրներից լուրեր են ստացվում նաև հայ-ադրբեջանական սահմանին հակառակորդի զինտեխնիկայի կուտակման մասին։ Այդ հանդիպումը ինչ ազդեցություն կարող է ունենալ սահմանային իրավիճակի վրա եւ արդյոք կա նոր պատերազմի վտանգ։ Գիտեք, նախ պետք է ընդհանուր առմամբ արձանագրել հետեւյալը, որ ես կարծում եմ, որ ի վերջո Ադրբեջանի գործելակերպը մեր դիվանագիտական եւ արտաքին քաղաքականության քննության քննարկման կարևոր առարկաներից մեկը պետք է լինի, որովհետև պիտի ասեմ եւ անվտանգության խորհրդի վերջին նիստում ես արձանագրեցի, որ Ադրբեջանը որդեգրել է շարունակական ագրեսիայի քաղաքականություն Հայաստանի Հանրապետության նկատմամբ եւ կարծում եմ, որ այս թեման այլևս պետք է լինի միջազգային հանրության քննարկման կիզակետում, որովհետև տեսեք Ադրբեջանը ըստ էության պատերազմից հետո լինելով յետպատերազմական էյֆորիայի մեջ փորձ է անում կիրառել այսպես ասած պատերազմում հաղթողի իրավունքը մի բան,
որը ժամանակակից աշխարհում գոյություն չունի։ Եվ ընդհանրապես, գիտեք, մենք շատ համբերատար, հետևողական փորձում ենք ամեն կառուցողական ջանք գործադրել, որպեսզի տարածաշրջանում իրադրությունը հանդարտվի։ Բայց ի վերջո կարծում եմ, որ մենք բոլորս պիտի արձանագրենք, որ միջազգային հանրության անդամը այնուամենայնիվ պետքա որոշակի չափեր ունենա եւ միջազգային հանրությունը պետքա չափերին հստակ հետևի, որ հակառակ դեպքում միջազգային հարաբերությունների քայքայման գործընթաց է տեղի ունենում։ Օրինակ Ադրբեջանը ակնհայտորեն Հայաստանի նկատմամբ տարածքային նկրտումներ է ցուցաբերում։ Ինչ է նշանակում օրինակ Զանգեզուրի միջանցք։ Ինչ է նշանակում արևելյան Զանգեզուր։ Այդ ովքեր են այդ տերմինները հորինում եւ ինչ է դա նշանակում։ Ինչ է նշանակում միջանցքային տրամաբանություն։ Մենք նախկինում հայտարարել ենք եւ հիմա էլ հայտարարում ենք, որ միջանցքային տրամաբանությամբ հարց չենք քննարկել, չենք քննարկում եւ չենք քննարկելու։ Ինչը չի նշանակում, թե որևէ կերպ մենք հրաժարվում ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման օրակարգից։ Կներեք, ես չեմ կարող թաքցնել եւ ուղիղ պիտի ասեմ, որ ընդհակառակը Հայաստանն է գուցե ավելի շահագրգիռ, որ տարածաշրջանային կոմունիկացիաները բացվեն։ Եվ միջանցքային տրամաբանությունը նախկինում էլ ասել եմ, առիթ եմ ունեցել, իմ կարծիքով Ադրբեջանը զարգացնում է հենց տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման օրակարգից հանելու համար։ Բայց մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի Ադրբեջանին չհաջողվի տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեման հանել օրակարգից, որտեղ նոյեմբերի 9-ի հայտարարությունը ինչքան էլ նենգափոխվի, շատ հստակ 9-րդ կետը ձևակերպված է, որտեղ ասվում է, որ բացվում են տարածաշրջանի բոլոր տնտեսական եւ տրանսպորտային կոմունիկացիաները։ Իսկ 2021 թվականի հունվարի 11-ի հայտարարության մեջ ավելի մանրամասն է ձևակերպված, թե ինչպես է դա տեղի ունենում։ Եվ մենք հետևողականորեն, այո, այս իրավիճակը կարծում ենք, որ ավելի ու ավելի պետք է միջազգայնանա, որովհետև սա արդեն Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերությունների հարց չէ։ Սա ընդհանրապես միջազգային իրավունքի եւ աշխարհակարգի հարց է։ Ասենք Ադրբեջանի նախագահը հայտարարում է, որտեղ ուզենք կկանգնենք։ Սա ինչ է նշանակում։ Այսինքն մենք պետք է հասկանանք նաեւ միջազգայինորեն, այսինքն նոր աշխարհակարգ է գործում, որտեղ ուզենա կկանգնի։ Այսինքն սա նշանակում է, որ միևնույն կերպ որևէ երրորդ երկիր Ադրբեջանի տարածքում որտեղ ուզենա կկանգնի, կամ Ադրբեջանը, եթե նման ռիտորիկա է կիրառում մի հարևանի նկատմամբ, սա նշանակում է, որ իր բոլոր հարևաններին հայտարարում է, որ որտեղ ուզենա կկանգնի, կամ սա նշանակում է միջազգային իրավունքի նոր էջ է բացվում եւ նախկինում գոյություն ունեցող, ասենք, ՄԱԿ-ի կանոնադրությունը, մյուս միջազգային փաստաթղթերը գոյություն չունեն եւ ով երբ որտեղ ուզի կկրակի, կսպանի, կներխուշի, սա պետքա դառնա միջազգային լրջագույն քննարկման առարկա։ Վարձկանների, այսինքն ներգրավումը դառնում է նոր իրավունք։ Եվ նաև սա է պատճառը, որ Հայաստանը այսօր այս հարցերի քննության մի քանի հարթակներ է օգտագործում, այդ թվում նաև Հագայի միջազգային դատարանը։ Եվ հետևաբար մենք կարծում ենք, որ Ադրբեջանի պահվածքը ավելի ու ավելի լայնորեն պիտի դառնա քննարկման, այո, ոչ միայն եռակողմ քննարկման առարկա, ոչ միայն եռակողմ ֆորմատում, ոչ միայն հապկում, ոչ միայն ՄԱԿ-ում,
ոչ միայն Հագայի դատարանում, ոչ միայն Մարդու իրավունքների եվրոպական դատարանում, այո, ես առաջիկայում պատրաստվում եմ մասնակցել նաև ժողովրդավարության գագաթնաժողովին, այո, եւ առցանց է տեղի ունենալու, դա եւ նաեւ այնտեղ եմ պատրաստվում այս հարցը, որովհետեւ ի վերջո ես անվտանգության խորհրդի նիստում ասել եմ, որ այնինչ անում է Ադրբեջանը, դա հարձակում է նրա եւ նրան քաջալերող երկրների կողմից Հայաստանի ինքնիշխանության, պետականության, անկախության եւ հիմա կարող եմ ասել այո նաեւ ժողովրդավարության վրա։ Եվ մենք այս հարցը պատրաստվում ենք հետապնդել միջազգային բոլոր հնարավոր հարթակներով եւ մենք մեզ չենք սահմանափակելու։